Հարգելի հայրենակիցներ, ցավով տեղեկացնում ենք, որ կյանքից հեռացել է արևմտյան Հայաստանի հանրապետության քաղաքացի Ստեփան Մարկոսյանը։ Արևմտյան Հայաստանի հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի հայրը։ Արևմտյան Հայաստանի հանրապետության ղեկավարությունն իր խորին ցավակցությունը և վշտակցությունը հայտնում Տիկին Լիդիա Մարկոսյանին եւ իր հարազատներին։ Հարգելի հայրենակիցներ, այժմ ներկայացնում եմ Արևմտյան Հայաստանի հանրապետության ղեկավարության այս շփոթված ըրագիրը նշեմ, որ մարտի 16-ին ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության նախարարների 28-րդ խորհուրդը։ Նիստի նախագահում էր Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջնախագահ Արմենակ Աբราհամյանը։ Նիստի ընթացքում քնարկվեցին Արևմտյան Հայաստանի կառավարության ընթանուր իրավիճակը։ Կառավարությունն ընդունել է որոշում՝ Արևմտյան Հայաստանում հայերեն իրականացված ցեղասպանական զոհերի ողքի օկոճման միջոցառումները Հาวր պաշտաճի իրականացնելու համար։ Լիստի ընդհացքում կառավարության անդամները, առաջարկեցին նախագծեր, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հերտատեսությունը կան դառնա։ Այս շափաթ լույսը տեսել Western Armenia շափաթաթերթի 20-րդ համարը։ Western Armenia շափաթաթերթում տեղ են գտել հոդվածներ, նվիրված Արևմտյան Հայաստանոց հասարակարքային կազմանը աշխարհում հային քննության կառուցվածքին, տեղեկատվական երածման գործողություններին։ Մարտի 20-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման 14-րդ նիստը։ Նիստի ընթացքում բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջնախաղագամ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Դա շնորհավոր է Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ բնիկ հայ ազգաբնակչության նոր տարին, որը այս տարի սկսվում է մարտի 20-ին։ Միստա Շավնագից ազգային ժողովի նախագահատիկն է Հարությունյանը ներկայացնելով ազգային ժողովի կողմից ընդունված օրենքը Արցախի բնիկության եւ արևմտյան Հայաստանի մաս կազմելու վերաբերյալ։ Արևմտյան Հայաստանի հանրապետության առաջին նախագահ Павел Արմենակապրահամյանը դեղادرեց հոդված, որը հաստատում է հայ ժողովրդի եւ բնիկության եւ իրավունքները։ Հարգելի հայրենակիցներ, դες դե� ներկայացրեցի արևմտյան հայաստանի հանրապետության այս շափհատված ծրագիրը։